խնդիրը ին վարչապետ լինել չլինելու չլինել, մեծ ճի մարդիկ մտածում են հիմա իրանք շառնակելու են երկրում իշխանություն լինել թե ոչ եկեք հստակ արձանագրենք որ երկրում չկա քաղաքական ուժ որը ուզում է վիճարկի որ հայաստանի հարաբերությունում իշխանություն այլևս պատկանում է ժողովրդին եւ վերջ եւ դա չի քննարկվելու ընդհանրապես որևէ մեկի կողմ եւ որ ես խնդիրը լուծենք ոչ մի ավելալ ջանք պետք չի լնելու գործադրել ամեն ինչ գալու է հասնի բովանդակային բանավեճը սրանում համոզված եմ տտեսության կառուցվածքի եւ տրամաբանության հետ կապված միանշանակ։ Տեսեք օրինակ Հայաստանի Հանրապետությունը մենաշնորները ընդհանրապես ինչի մաս չունեն, որտեղ մենք փոքր շուկա ենք։ Մենք չպետք է մտածենք մեր ներսի շուկան ո՞նց բաժանենք, որ ամեն մեկին ինչ որ բաժին ասենք, մենք պետք է մտածենք ի՞նչ անենք, որ մեր տնտեսությունը միտած լինի ինքնահանմանը։ Որ որովհետեւ մեր շուկան համանախակ փոքր է, իսկ աշխարհի շուկան ըստ երեւության անհամանախակ է։ Մենք պետք է մտածենք այն, ինչ արտադրանք տալու մասին, ոչ թե ուրիշտեղից բան ներկրելու մասին, որ մի ձերստեղ վաճառենք։ Էդ էլ պետք է առնի, իհարկե, առանց դրա չի լինի։ Մենք պետք է մտածենք, ինչ արտադրենք, որ կարողանանք արտահանենք։ Մենք պետք է մտածենք, ինչ անենք, որ turist-ների մեծ մեծ հոսք գա դեպի Հայաստան, որովհետև դա էլ արտահանում, որովհետև turist-ը գալիս է մտնում ծառայությունից է օգտվում, ապրանք է առնում եւ այլն գնում։ Եվ հետեւաբար մեր տնտեսությունը պետք է լինի արտահանմանը միտված

Ես այնքան են խոսում Հայաստանում աշխատատեղերի մասին։ Ոուր գնում ես ասում են՝ մի գործ ենք աշխատենք, են, մի գործ։ Որ գործարան այս ընթացքում գնացել են, ասել են թափուր աշխատատեղ ունենք, չենք կարող լրացնել։ Ձերևս այդպիսի ձեռնարկություն չի եղել, որ ես մտնեմ, եւ այդ ձեռնարկության ղեկավարությունը չի ասի թափուր աշխատատեղ ունենք, չենք կարող։ 100, 150, 200, 300 Այդպիսի արտադրական ձեռնարկություն ես չեմ հանդիպել, որը որը ճասի, որ, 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 որ ինքը ունի աշխատատեղի, աշխատուժի եւ 파րտների պահանջ։ Բայց մենք քաղաքականություն ենք տարել, մենք աղքատություն, մենք չաշխատելը խրախուսել ենք։ Եվ դա ունեցել է այո քաղաքական յենթատեքստ, որին ես նախкинуմ անդրադարձել եմ։ Եվ նախ կննում գուցե մարդիկ մտածել են որ հնարավորություն չկա աշխատել, մենք պետք է աշխատելու հնարավորություն ստեղծենք մարդկանց։ Մենք պետք է մարդկանց ապացուցենք, որ յուրաքանչյուրը կարող է զրոից այո դառնալ, փող աշխատել, հարստանալ, եւ պետությունը մեզ բոլորս ուզում ենք, որ հարուստները շատը լինեն մեր երկրում։ Մենք չենք ուզում, որ աղքատները շատ լինեն մեր երկրում։ Եվ դրա համար մարդկանց պետք է քաջալերենք կամ մենք ո՞նց ենք ուզում ասել ու որ գնում ենք, չէ, ամենա կարևոր խնդիրը, ոկնենք, էս անենք, ոկնենք, մենք պետք է շատ հստակ ուղեր ցավենք, որ ժողովուրդ ջան, ամեն մարդ ինքը իրա վրա պետք է աշխատի։ Այն երկրում ժամանակակից աշխարհում, այն մարդը, որ ինքը իր վրա չի աշխատում, սկսած լեզուների իմացությունից, սկսած կրթական մակարդակի բարձացումից, սկսած կրթությունից, սկսած մասնագիտությունից Ինքըի ինչով պիտի ոգնի կառավարությունը։ Ла մի ամիս 3000 դրամ տվեց, կամ 20000 կամ։ Лав 5 ամիս, լավ 10 ամիս։ Բա մենք նորմալ են խամարում, կարապրի, ենք համարում, որ մարդը Հայաստանի Հանրապետությունում կար ապրի 15 տարի ինքը մտածի, որ ինքը պետքա նպաստ ստանա ու ապրի։ Եմի տնից 100 մետր են կող չպտի գնա աշխատի, որเปզին նպաստի ցանկար չձերկուի, 20 նորմալ ենք համարում։ Սա դեգրադացիա է ճանապարհը։ Մենք մարդկանց զրկում ենք հույսից եւ հerrանեկարից։ Մենք մարդը դատավճրով ասում ենք դու ահքատ եղիք եւ քո ահքատը նելը մեզ ձեռա տալիս։ եւ այո, դա կապված է եղել ընդհանրակաշարքների հետ։ Որտեւ եթե մարդը այդպեսին չլինի, ո՞նց է ընդհանրակաշարք վերցնելու եւ քվյարկելու։ Իրան ինչի՞ պետք է առնելու, եթե մարդը 10000 դրամ ինքնամար սովորական բանը լինի։ Ինչի՞ պետք է ինքը ընդհանրակաշարք վերցնի։ Կարո՞ղ ենք վածածրել։ Եվ հետեւաբար այո, ահքատության մեր եր Եթե որևէ մեկը մենք մտածում ա որ մենք պիտի պետ, դիվանին պարկենք ու եւ խնդիրներ լուծեն, չկա այդպիսի բան, ոչ մենք 12 ժամ պետք է աշխատենք։ Պետք է առավոտից իրիկունաշ սկսած վարչապետից, աջակամավորից, նախարարով, բանվորով բոլորով պետք է աշխատենք։ Որովհետեւ այո, մենք կարող ենք մարդուն օգնել, որ ինքը իր ընտանիքի բարեկեցությունը ապահովի հartz։ Իսկ եթե այդ ընտանիքի անդամները ջանկ չեն գործատրում իրաց ընտանեկի բարեկեցությունն ապահովելու կառավարությունը ի՞նչ անի։ Կառավարությունը գլուխը ո՞ր պատին տա։ Բայց մարզային ղործայաների հալուրավոր <th> աշխատատեղերը լրացնող չկա։ Ոնց են կանելու։ կա Մենք տնտեսության մասին են խոսում հաջորդ տարի, եթե այսպես չառնակեց մեր վերամշակող արտադրությունը խնդրեմա ունենալու։ Մենք բավարար չափով գյուղմթերք չենք ունենալու, որը հետեւ արտադրական ծավալները մեծացել են, արտահաման ծավալները մեծացել են, եւ այս տարի արդեն մենք սննդամթերք արտադրող ընկերությունները ստիփաց են ելել այլ երկրներից գյուղմթերք ներկրել։ Ճիշտ է պոմիդորի ված մերքի հետ կապված, նայեմ, բայց ոչ մի այն պոմիդոր։ Եվ սա ռոբլեմա, եւ մենք պետք է խրախուսենք մարդկանց, որպեսզի նրանք աշխատեն։ գաղափարն չէր, որ մենք պետք է մեր տնտեսական լավագույն ներուժը համախմբենք, որเปզի գաղափարները գեներացվեն, այո, մենք մտադիր ենք տնտեսական ֆորում կազմակերպել, հայկական տնտեսական ֆորում, դա ըndվորում մտածում ենք կամ ջերմուկում, կամ դիլիջանում, կամ ծաղկաձորում, որը, այսպես ասած, պայմանական անունը դնենք հայկական Դավոս, որտեղ հայկական ամբողջ բիզնես, տնտեսական եւ քաղաքատնտեսական նիդքը կհավաքվի եւ գափարներ կգեներացնի եւ կոնկրետ կոնկրետ խնդիրներ կլուծի Կադրային ներուժի հետ կապված։ Գիտեք, ես էլ པարս харս չի։ Իս իսկ ո՞վ է ասում, որ բոլորին ու աշխատանքի առաջարկ է սանում, բոլորը ընդունում են, բոլորը ուրախ են կամ նախարար աշխատել կամ որևէ պետական պաշտոն զբաղցնում ո՞վ է ասում։ Եմ մարդիկ կամ մասնավոր ընկերություններում աշխատում են տա 20000 դոլար աշխատավարձ են ստանում ասում, ասում անի ինչի պետք է գամ քո 600000 դրամով աշխատեմ։ Հա, բարձա, բան հեղափոխություն, գաղափար եւ այլն եւ այլն, բայց իմ ես իմ կյանքը առաջիկա 5 տարվա համար պլանավորել եմ այդպես։ Եթե իմի 5 իմի տենցա փոխվի, ինձ կդասավորեմ որ 5 տարի հետո պատրաստ կլինեմ գալ աշխատել։ Այսինքն ես կար்கի խնդիրներ կան։ Երկու մարդու աշխատավարձի մասին ասեք, շատ կարևոր դիտարկումա։ Ես դուք գիտեք, որ մեր երկրի բյուջետային համակարգում համատարած դեպքեր կա, որ մի հոգու աշխատավարձը ստանում են երեք հոգով։ Որովհետև այ այն դրույթների նկատառումով, ես մեկը աղբորս տղու ու ըներոջ բարեկամն այն մեկը M1-ն է գործի ընդունենք, որ լավ է լինի, որ ծայնբերի եւ այլն եւ այլն։ Եվ այս դա, այս խնդիրը, օրինակ, մենք ունենք մասնավորապես դպրոցներում որ մենք ասում ենք ուսուցիչի աշխատավարձը այսքան է, բայց շատ քիչ ուսուցիչ կա, որ այդքան աշխատավարձ ստանումի։ Իրականում դրանից ապակա sense տանում։ Որտեś շատ դեպքերում մի դրույքի վրա մենք գործ ենք ընդունում,ի քանի ուսուցիչների, որոնց ոչ մեկ իրաց աշխատանքից գոհ չի, իրաց աշխատավարձից գոհ չի եւ բնականաբար իրաց աշակերտերն էլ ու ծնողներն էլ իրաց աշխատանքից գոհ չի։ Այո, մենք ունենք այս խնդիրը եւ պատրաստվում ենք լուծելը։ Այո, իհարկե պատրաստվում ենք լուծել։ Բայ